Բարև ձեզ։ Արմպուլս լրատվական կայք, մի քանի հարց ունենք ձեզ։ Երևանում ապրիլի 24-ի նախորդող օրը ջահերով երթի ժամանակ այրվել է Թուրքիայի դրոշը, ինչը դատապարտել է մեր վարչապետը, այդ գործելակերպը անվանելով անպատասխանատու եւ անթույլատրելի։ Ինչ եք կարծում, դրոշի այրումը ընդունելի արտահայտման ձև է քաղաքական բողոքի դեպքում։ Ես կարծում եմ, որ ոչ։ Դրանով մենք ոչինչ չենք կարող անել, ավելի կվատացնենք հարաբերությունները։ Կարծում եմ, որ պետք է մի քիչ խելամիտ լինել եւ դիվանագետ։ Այսինքն մտածում եք, կարծում եք, որ թուրք-հայկական մեր հարաբերությունները կվատթարանան այդ դրսևորմամբ։ Դե գուցե եւ չվատթարանան, բայց հաճելի չի։ Գեղեցիկ արարք չէ։ Իրենք մեր այրեն, մենք իրենց, դրանով ոչինչ չի փոխվում։ Պետք է ուղղակի լավ հարաբերություններ ստեղծել հարևանների հետ։ Բաժանորդագրվեք Արմպուլս AM-ի սոցիալական ցանցերում։